Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ տնտեսական կապեր են հաստատվում Վրաստանի օգնությամբ։ Փաշինյան։ Բարդ իրավիճակի ֆոնին կարեւոր է ավելի խորացնել համագործակցությունը։ Կոբախիձեն Փաշինյանին։ Ռուսաստանը շնորհակալություն է հայտնել Հայաստանին Իրանից իր քաղաքացիների հեռանալուն աջակցելու համար։ Իսրայելը շարունակել է հարվածներն Իրանին եւ Լիբանանին։ ՑԱՀԱԼ-ը Թեհրանում ոչնչացրել է ստորգետնյա գաղտնի միջուկային շտաբ, որտեղ աշխատել են իրանցի գիտնականները։ Միացյալ Նահանգները հարվածել է Իրանի մոտ 2000 թիրախի, խորտակվել է իրանական 17 ռազմանավ։ Իրանն այլևս չունի ռազմածովային, ռազմաօդային եւ ՀՕՊ ուժեր։ Թրամփ։ Իսրայելը ամերիկյան հարվածների հետևանքով Սպահանի միջուկային օբյեկտները չեն տուժել։ Գրոսի։ Միջուկային բանակցությունների նկատմամբ Թրամփի մոտեցումը սխալ է եւ կործանարար։ Արաղչի։ Իրանը հայտարարել է, որ ամբողջովին վերահսկում է Հորմուզի նեղուցը։